frustration sometimes when the words don't come out right. Footprints in the sand reveals to me a past scene of my life. Please stand by me through the dead through the jaws of my life. He's dealing with me now. I turn around, you're doing it again. You're doing it again. I'm not trying to bring you down. I just want you to see what is happening to me. Trishki jam քանիսին է։ Ժամը 6-ին։ Լավ։ Լետես է։ Անտարա, ամեն ինչ հավաքել եք, բան չեք մոռացել, որ հանկարծ թրիշկի շուշանակ։ Ամեն ինչ հավաքած, վերջացրած ագարսեվան։ Կնյազ, բակարինի երբ հագալու։ Կարան ճամբարս կվեկանենք։ Հա։ Արվի, ես ինչի թե չես խմում։ Ես ինչ ես դրդգոհ հայացքով բոլորիս նայում, հա։ Շատ լավ եմ անում։ Ես ինչու համաձայնվեցի ձեզ հետ չգիտեմ։ Մարդ նոր տարին իր տանը չանի, մարդիկ են գալու, մարդիկ են գնալու, լավ չենք անում, գոնե մեկ հատ տոնածան չառանք։ Լավ էլի Արվի, լավ էլի նորից սկսեցիր, ախր ամեն ինչ որոշեցինք, բոլորս համաձայնության եկանք, 100%-ով համոզվեցինք, որ նոր տարին տանը չենք անելու, այլ գնալու ենք Դուբայ։ Պատկերացրու։ Ծով, արև, պայմաններ։ Աղջիկներ, բաբ ջան, դիսկաց եկա բիկինի բան, ասա մի ամաչի։ Երջացե։ Դու գնատես, դու, չտես լակոտ, ես տեսել եմ։ Լավ, երջացեք։ Լավ, հլը մի րոպե։ Ոչ մի բան չեք մոռացել գնել։ Հա, կյարի։ Չէ։ Հա, Գարսիվանի բլավկի չեմ առել։ Ինձ բլավկի հարկավոր չի։ Այր ոնց հարկավոր չի, բայց դե գլոր ես լողանալու։ Նա դե ձիկի պլաժ չկա։ Մի անհանգստացի տղա ջան, ես բլավկի ունեմ։ Ձիկի պլաժ, ասեք մի հատ անեկդոտ հիշեցի, ուրեմն մեկը հետում է մի հատ ձիկի պլաժ, շորով պարկում է, մեկ գալիս ասում է աղբեր ջան, ես ձիկի պլաժ է, էլի խի շորով պարկում, ասում է ես իզվրաշենից եմ։ Հետի խնդալու էր։ Էջ խնդալու չէր։ Գարսևան։ Զիտա ջան։ Քուրիկաշ։ Լիբո։ Կնյա ջան։ Հա ջան։ Քանի ուշի արի ես տոմսերը տանենք հետ տանք, էլի, ինչ կլինի, աղաչում եմ ձեզի։ Լավ էլի Արվի, լավ էլի, անթարան ես եղբորդ խելք զորեսու, ես արդեն հավես չունեմ, 1000 անգամ նույն բան ասում եմ, էլի ուղեղը չի մտնում։ Իա։ Ախր մեկ հետ ամեն ինչը քննարկել ենք, որոշել ենք։ Այդքան ծախսանելու փոխարեն կգնանք մի տարել նորմալ, մարդավարի ծովի ափին կհանգստանանք, էլի։ Ձմեր պապը ծովի ափը պետք է գա։ Այ կտեսնեց, կգնանք ու կտեսնեց, որ ճիշտ որոշում եք կայացրել։ Մամ, հայլակը չգիտի չէ, որ նոր տարին տունը չենք անում։ Չգիտի։
Բայց ինչ որ հոտա առել փայլակը։ Գնում գալիս է հարցեր ա տալիս։ Գլխի չեն գնում։ Չի հասկանում։ Ու գլխի էլ չեն գնի, եթե մենք չասենք։ Ոչ մեկին, ոչ մի խոսք։ Ինչ հացադուլ եմ հայտարարել։ Հա, ուֆ։ Արա, բայց չիմանամ սրանք ինչ են խոսում, ինչ են անում։ Չէ, ստե հաստատ մի բան է ինչի։ Իա, ես ինչ սիրուն աղջիկ, արա։ Ես չլի թազ… Իա, ինչը լավ է աղջիկը։ Իա, աբոլի, նոր ստեմ ես սիրուն աղջիկ կար, ինչը լավ չտեսար։ Ես այդ աղջիկը։ Արա, նկարեր արա։ Ես էլ ասի թազը արևան է եկե, ինչ է եկե մեր շենքը։ Եկա մարդ ես փայլակ ձա, տգլոր աղջիկներն ես նայում, ամոթը ամոթ։ Ամոթը քեզ արա։ Քեզ չեն սովորացել եմ մեծերի հետ ոսպի խոսաս, արա լագոտ։ Լավ է։ Լսի լաբուլիկ, հլարի բան եմ հարցնում, աբուլիկ ջան։ Ասա։ Նոր տարվա առևտուր արել եք։ Բա ոնց։ Խոզի բուդել եք առե։ Մեկի տեղը 4 հատ։ Որա 4 հատ են չի եկար արա։ Որ բաժանենք շենքի ժողովրդին։ Արա արել ենք որոտ ենք չես ժողում արա։ Որա կերեք բալքի կաշտանակ արա։ Ուրիշի խոզի բդերու հաշվելու փոխարեն ավելի լավ է գործերով զբաղվես։ Ու հարևանների պատոնների գյոզ չդնես։ Արա աբուլիկ ջան, գյոզ չեմ դնում, ախպեր, ստե լուրջ գործ կա, դու էլ ինձ պետք է օգնես։ Ինչ պետք է անեմ որ։ Արա աբուլիկ ջան, այս Գարսևանենց ընտանիքը աշկիս ալաբուլա է երևում։ Սրանք ոչ առևտուր են արել, ոչ զագուսկեղեն են արել, ոչ խոզի բուդ են արել։ Ստե մի բան կա էլի, սրանք ուզում են ինձնից թաքցնեն երևի, չեն ուզում իմանամ էլի։ Այնցից ինչ ես ուզում։ Արա աբուլ ջան, մատ բարձացի իրանց տուն, տես ինչ են խոսում, ինչ են անում, տես էլ տոլմի մոլմի հոտ չես առնում, արի ինձ ասա աբուլ ջան։ Կարող է գիտես քո համար սիսկ նշում եմ։ Գնալ նայել հոտոտի էլ, այդ քեզի բան։ Արա լագոտ, ես գիտեի մեր շենքում հորից հետ քյալ մարդ չկա, բայց դու հորդ տավի անցել ես, արա դու հորից հետ քյալ ես, արա։ Հեսա հորս կասեմ կիմանանք մեզանից ով է քյալը։ Արա աբուլ ջան, արստեղը լարա, կատակ է բանում, արա, ես կատակի չես դիվանում, մեզ տղա ես, այդ տղա, սարդետ մոտիկ մի ինտուն է, աբուլ ջան։ Քյալի լագոտ։ Արա ես ինչ են դնում պալիկը վրա տենաս սրանք։ Իա, լավ չի երևում, արա, լավ չի երևում։ Էզիտան ինչ չի զանգում, մի հատ իմանամ, թե ինչ խմորեղեն են արել, ինչ սալատներ են պատրաստել, տեսնեմ ինչեր են դնելու սեղանի, շատ հետաքրքիր է, լավ սպասի, ավելի լավ է ես զանգեմ, դրա հույսին չի կարելի մնալ։ Ալո։ Խնամյան Թարամ ջան դու ես։ Հա, հռոզ։ Բարև ոնց եք։ Պատրաստվում ենք, սեղան ենք գցում։ Հա, ես էլ տորման նոր փաթաթեցի բրծա, հիմի արդեն անցել եմ խմորեղենին։ Լսի Զիտան, ինչ է անում, խոսբաղված չի։ Անթարան ջան, կարամ հետը մի հատ խոսեմ։ Հա, հիմա տա։ Զիտա։ Մամա։ Արի մամա տա։ Խոսի հետ բայց բան չասես, հա։ Չէ, կժվա, ասեմ ամեն ինչ կմչասի, քանքավի չի տող։ Դա։ Զիտա։ Հա, մամ ջան։ Ինչ եմ անում։ Հեչ, խառը։ Ես սալատ եմ սարքում, լիպոն զակուսկեղենը կտրատում, քերին տոլմայա փաթաթում։ Քերին տոլմայա փաթաթում։ Վայ ղզիկ անտեր։ Ո՞վ է տեսել տղամարդու տոլմա փաթաթի։ Դե լավ, մամա, հիմա զբաղված եմ, խառն եմ, մամ ջան, հա։ Ես սալատը սարքեմ, վերջացեմ, քեզ զանգեմ, կլինի։ Լավ, եղավ Զիտա ջան, ոնց ասես։ Հա, պակա։ Քերին տոլմայա փաթաթում։ Да. По-моему, да, Кариночка ջան, родная, ուրեմն դա կտրատում ես, а потом պատրաստում ես քո հավիկով, ընկույզով, как это майонезով, սալատիկը բաճիկ ասում։ Մամ ջան, եթե դու ես խառնաշփոթը չստեղծես, մենք ամեն ինչ կհասնենք, ավելի լավ է այս ամեն ինչը տեղադրի ինչ որտեղ։ Ու կնյազ այդ սալատը շատ է սիրում, հավով եւ մայոնեզով եւ պոպոկ։ Ախր ոնց պետք է հասցնենք, ախր պապան փոխանակ մնար, երշիկ եղենը կտրատի թողել գնացել է։ Հարևանի տուն բլոտ խաղալու։ Ой, Карина? А ну-ка смотри.
Լավ է հիշեցի, Կարինա, կարող ես դու ինձ բացատրել, թե ինչու դու եւ կնյազը որոշեցիք նոր տարին մեզ հետ միասին չացկացնել։ Ты можешь это мне объяснить? Մամջան, կնյազը որոշել է ընկերների հետ քաղաքից դուրս դիմավորի, որ օրիգինալ լինի, որ հետաքրքիր լինի, որ հետո հիշվի։ Ну да, значит, ուրեմն սրանք ես տեղավորում եմ այս ամեն ինչը։ Ну где же твой отец? Ну где же твой отец? Я не могу все делать одному. Если ինչու պետք է ամեն ինչ մենակով անեմ, ես չեմ հասկանում։ Ну Հանգիստ, Սաթենիկ։ Ну где же ты, Վաչագան, դու չես հասկանում, ты не понимаешь, նոր տարուն մնացել է ընդամենը մի քանի ժամ, իսկ դու չեմ հասկանում որտեղ ես։ Հանգստացի, Սաթենիկ։ Մամա ոչինչ չի ասում, պապսը։ Հանգստացի։ Ծանոթի չես գցել գլուխդ։ Ամեն ինչ է կհասցնի։ Ոչ, ես չեմ հանգստանա, մինչև որ դու այս երշիկը չկտրատես։ Okay. Ой, не знаю. Ари, Барик ջան, ари. Ай. Բարավձազի։ Здравствуй, Арбиджан. Բարավձազի, բարավ։ С наступающим Новым годом тебя. Ես չասում։ Ուզում եմ ասել, քո գալիք նոր տարին շնորհավոր։ Շնորհակալ եմ, ձեռնալ։ Ես քո թորնիկն է, հա։ Այո։ Բալիկ ջան։ Ձմեր պապիկին նամակ գրել ես արդեն։ Այո, գրել եմ։ Լավ ես արել։ Շատ բան ուզի։ Մեկակի չեմ բերելու։ Եղավ։ Հաջողություն։ Արի, Բարիկ ջան։ Բարև Քերի ջան։ Բարև, փայլակ։ Քերի ջան, հետ ինչի ես անտրամադիր է մարդ։ Նոր տարի է, փոխանակ տրամադրությունդ բարձրացնես, մի քիչ ժպտաս, ինչի ես մի տեսա Քերի ջան։ Քերի ջան, հələ խոստովանի, էլի, ես զգում եմ ձեր տունը մի բան այն չի, էլի, ոչ առևտուր է կարել, ոչ զակուսկեղեն է կարել։ Մի բան այն չի, էլի Քերի, հա։ Այ մարդ պատկերացնում ես դու։ Ասա։ Չէ, ինձ ասել են, որ ոչ մեկին ոչ մի բան չասել։ Նամանավանդ քեզի։ Այ Քերի ջան, որ ինչ չասես, բա ում ասես, հա։ Ասա, հոգիդ թեթևացրու, ներս մի գցի, այ մարդ։ Ախր Փայլակ ջան, չեմ կարող ասել։ Լավ, որ չես կարող ասել։ Դու քեզ ու քեզ խոսա։ Ես էլ կողքից կլսեմ։ Բանից դուրս կգա, որ ոչ մեկին ոչ մի չես ասել։ Լավ փալագիր ես։ Բայց այդպես կլինի։ Հա, Քերի ջան, կլինի։ Շատ լավ է, նախ երթումնազանդ չեմ լինի։ Էդ ի՞նչ է։ Այ մարդ երթումից չեմ ասնի, էլի։ Հա, հասկանալի է։ Եվ հետո ինձի կօգնես։ Բա իհարկե կօգնեմ, Քերի ջան, իհարկե կօգնեմ։ Դու սկսի խոսել, քեզ ու քեզ սկսի խոսել։ Սկսի։ Գարսևանն ու Անթարամը որոշել են այս տարի նոր տարվան գնան Դուբայ հանգստանալու։ Այդ նոր տարվա փողով որոշել են ամբողջ ընտանիքով հանգստանալ։ Լավ, Գարսո։ Հələ ես դրանց քծի փերն եմ անիծել։ Ես էլ որոշել էի նոր տարվա գիշերը իրաց տան անցկացնեի։ Ուզում եմ վրիցս թռնեն, հա, չի ստացվի։ Այդ լսեցի՞ր։ Հա, լսեցի։ Նոր տարին իմ ամենասիրած, ամենահաճելի տոնն է։ Ես երազել եմ հայրենիքում նոր տարի անցկացնել։ Իսկ իրանք ուզում են թողնեն գնան։ Ուզում ենք շատ հյուրեր հրավիրենք։ Քերի ջան, հələ մի հատ էլ հարց տամ քեզ, էլի։ Բացի ինձնից, Էլով կա որ գիտի Գարսևանենք ստեղ չեն ուզում անցկացնել, ուզում են ուրիշ տեղ անցկացնել նոր տարին, հա։ Բացի քեզնից ոչ մեկը չգիտի։ Ոչ մեկի չեն ասում որ պլանները չխառնեն իրար։ Լավ, ես փայլակը չլնեմ, եթե դրանց պլաններն էլ չխառնեմ, դրանց հերն էլ չանիծեմ։ Արխային էլի։ Հիմա արի Քերի ջան։ Ուր են գնում փայլակ։ Արի կիմանաս, արի։ Քո հետևից գամ։ Ահա, արի։ Արի Քերի ջան, արի Քերի ջան։ Ճիշտ է, դատարկ ձեռով ես եկել իմ օջախ։
Բայց ոչինչ, թող ուրա պարկ մնա, մյուս անգամ գալուց դվայնոյ կբերես նվերը, եղավ։ Նստի քերի ջան, նստի։ Ես տոնացան ես դեր է։ Աբա առած տոնացան ինչ նոր տարի քերի, հա։ Շլավնա։ Ամինա ինչ ենք անում քերի ջան։ Ինչ պետք է անենք։ Ինչ պետք է անես, որ այդ մարդիկ հրաժարվեն Դուբայ գնալու մտքից ու նոր տարին տանը անեն։ Քերի ջան, ուրեմն հիմի պետք է զանգեմ Գարսոնից խնամիներին, Զիտայի մամային, Ռոզին, կնյազին նշանացի հորն ու մորը, բարեկամներին, հարազատներին, հարևաններին սաղին ասելու են, որ այդ քծիպ խնամիները Գարսոնն ու Անտարամը ուզում են նոր տարին ստեղ չանենք։ Բայց արժի որ փայլակ։ Իհարկե արժի քերի։ Դու նստի ու հաճույք ստացի։ Ուրիշ բանի հետ գործ չունես։ Սկսենք Զիտայի մամայից։ Սովա։ Ալո։ Բարև Ռոզա ջան։ Դու բայլով պետք է փայլակն է Ռոզա ջան։ Հա, փայլակ իմացա, ասա։ Լսի Ռոզա ջան, ես քեզ ուզում եմ հույժ գաղտնի շատ կարևոր տեղեկություն հայտնեմ։ Այս քո քծիպ խնամիները, Գարսոնն ու Անտարամը, ուզում են նոր տարին ստեղ չանցկացնեն։ Ինչ։ Վայ։ Բարձան քերի ջան, հմի դու տես, կես ժամ հետո քու քրոջ ընտանիքում ինչ է կատարվելու քերի։ Նոր տարի ենք անելու։ Դες նոր տարի ենք անելու որ Գարսոնը քու քույրը այս տարվա նոր տարին սաղ կյանքում չմոռանան։ Ապրես փալյան ջան։ Քերի ջան։ Ապրես, վերջապես մարդկային մեկ քայլ կատարեցիր։ Շնորհակալ եմ քերի ջան։ Զիտա, համոն ջան։ Զիտա ջան, ինչ ես կարծում ես շուտ վերցնենք հետը։ Համոն ջան, անպայման վերցրու, որովհետև Դուբայում շոկ եղանական է, բոլոր ամառային են հագնում։ Մամ ջան, դե կոֆետ խմի։ Հետո կշարունակենք ավելի լավը, որովհետև դեռ մինչև այրոպորտ գնալու 4 ժամ ունենք, մամ, կհասցնենք։ Խրվախեմ եմ չհասցնեմ, հələ Գարսևանի ու Արբի շորենը պիտի դասա։ Այ մամ, կհասցնենք, հա թող, ես քեզ կօգնեմ, կհասցնենք, մամա։ Ես ժամանակ ունենք, խմի չսար։ Ալո։ Անտարամ դու ես։ Հա։ Հարուս զահրեմ աչքես, աղջի Անտարամ, ուրեմն, այս ազիզ օրով, այս սիրուն տոնը թողած, փախնում եք հանրապետությունից, գնում եք ուրիշտեղ, ինչա մի քանի կոպեկ փողավեր չծախսեք, հա, դու սկուպարիներ, բայց դու գերդիրը չեք մտնում։ Այ գրիք հոտու չես հնդվել, լավ եք անում գնում ենք, քեջ գործնա։ Алло! Да, здрасте. Как это кто? Это я, Монсе Борошелек Борю. Ձերին ադու գնալ ենք, մերը տեսը սատենիկնա։ Զանգում ես Գարսևանին։ Լիպոյին, կնյազին Արբին, ասում ես, որ որտեղ որ այն, շուտ տուն գան։
արա։ Ինչ է պատահել։ Ինչու զանգեցիր բոլորիս կանչեցիր տուն, հա։ Այկնի քոսա 1000 մի գործ թողել են, կիսատ ու եկել ենք այստեղ։ Ախր չենք հասցնի գնանք օդանավակայան ու թռնենք։ Մենք ոչ մի տեղ էլ չենք գնալու, Գարսևան։ Ինչ։ Մի դոբել, այսինքն ոչ չենք գետալու, մամ ջան, այդ ինչ ա եղել որ չենք գետալու։ Էն ա եղել կնյազ, որ ստեղ գտնվողներից մեկը չի դիմացել ու բոլորին հայտարարել ա, որ նոր տարին նշելու փոխարեն մենք գնում ենք Դուբայ։ Ով։ Ով է դավաճանը։ Հրը սպասեք։ Ես կարծես թե գլխի եմ ընկնում թե ով ասած կլինի։ Ինչա։ Քերի ով ասած կլինի։ Ինչա։ Քերին է ասել։ Այո, Քերին չէր ուզում գնալ, դրա համար էլ գնացել ու ասել է։ Արմի։ Ինչա։ Դու ես ասել։ Ինչը Գարսևան ջան։ Այ ես եմ ասել։ Ու չեմ զարթում որ ասել եմ։ Ամեն մարդ իր նոր տարին պետքա տանը անի։ Ոչ թե Արաբստանում, ծովի ափին, արևը արվի, դեկտեմբերի 31-ին։ Արա դու ինչ անհասկացող մարդ ես։ Այդքան բան ասի որ հետս ասես, հա Սաղին։ Ես ասում եմ, չէ սրան վստահել չարժի։ Չեք ասում։ Բադու մարդ։ Գոգռալը ոչ մի բան չեք փոխի։ Եկեք մտածենք ինչ ենք անելու։ Լիպո, դու քանի դեռ ուշ չի, տոմսերը տար հետ դուր։ Մենք էլ տեսնենք ինչ ենք անում։ Մի րոպե Անտարան, միջտակույր։ Ինչ անենք որ բարեկամները, հարևանները, հարազատները գիտեն այդ մասին։ Ինչ է մենք մեր պլանները պետք է ձախողենք։ Չէ Գարսևան, սխալվում ես։ Դու չես պատկերացնի թե այսօր ինձ ինչեր են զանգելու ասել մեր խնամիները։ Ձիտայմերը քիչ են մնում ինձ ազգի դավաճան հանել։ Ինչ խոսքեր ասես որ չասեց։ Էլ չեմ ասում կնյազի սիրելի զոքանչի մասին։ Թե նա ինչեր ասեց։ Ասում է իմ ամուսինը հատուկ Մոսկվայից թռել եկել աստեղ, որ ձեզ հետ նոր տարին նշի, իսկ դուք նոր տարին անելու փոխարեն փախնում եք որ ծախս չանեք։ Բա հարևաններին մոռացան, մամ։ Նենց էին վրա տվել, որ խոսելու ընդունակությունս լրիվ կորցրել էի։ Կարճ ասած, մենք մնում ենք տանը եւ նոր տարին նշելու ենք մեր տանը ինչպես միշտ։ Իսկ Դուբայ չփախավ։ Էլի կգնանք։ Մանավանդ, որ մեր խնամիներն ասեցին, որ հատուկ գալու են մեր տուն, որպեսզի նոր տարին մեզ հետ միասին դիմավորեն։ Վերջապես երազանքս կատարվեց։ Նոր տարին հայրենիքում կան։ Իզուր տեղը մի ուրախացի ու այդպես մի թռչկոտի արվի։ Եթե մենք տանել նոր տարին անենք, ապա ոչինչ չենք հասցնի անել։ Հեր։ Որովհետև ռեալ չի մի քանի ժամվա մեջ այդ պատրաստությունը տեսնել, դա հնարավոր բան չի։ Հնարավոր բան Գարսևան, ու մենք դա կանենք։ Ուրեմն այսպես, կնյազն ու Արբին գնում են միրգն ու չարազը առնելու։ Լիպոն տանում է տոմսերը հետ տալու, հետո գալիս է մեզ օգնի։ Զիտան տունը սկսում է ուբոր կանել ու սկսում է բլինչիկի խմորները սարքել։ Ես անցնում եմ սալատներին։ Պարզա բոլորին, թե ով ինչ անել։ Բայ ես։ Պարզա։ Դու գնում ես մասեղենը և խոզի բուդ առնել։ Էլի ես։ Բա այդ տոնածար չենք դնել։ Դու տոնածարի հետ գործ չունես։ Ես կզանգեմ, կարան կգա իրար հետ կհավաքենք։ Բա գագաթը ես չեմ։ Դու вообще տոնածարի մոտ չգա։ Դե հիմա ոտքի բոլորդ։ Արագ, ժամանակ չունեք, շուտ արեք։ Նա էլի գնա էլի։ Դու բլանչիկներն արա։ Ուր ես արա։ Կնյազ, ուր ես։ Դեր։ Այ, ակոտը առանցի ձուրաս գնացել են։ Դու գիտես ինչն ես։ Ինչա։ Ой, да, кошмар, ты представляешь, Վաչական, որ մեր խնամիները որոշեցին խնայողություն անել նոր տարվա սուրտ օրերին։ И самое ужасное то, что մեր աղջիկը այդ ամենի մասին գիտեր եւ մեզ ոչինչ չէր ասում։ Կնյազը ուզում էր ինձ սյուրպրիզ անել, կգնանք կհասնենք Դուբայ, այնտեղից կզանգ
զանգենք, իսկ հիմա իրանք ոչ միտեղ չեն գնում, ես էլ իրանց հետ միասին։ Да? Ой, что ты говоришь? Միգուցե գնայեք հասնեիք Դուբայ եւ այնտեղ գախտնի ամուսնանայիք եւ ֆինի la կոմեդի։ Ման ոչ մեկ չէր պատրաստվում ամուսնանալ, ընդամենը գնենք նոր տարին օրիգինալ դիմավորելու ու վերջ։ Պապասա։ Ой, нашлись оригинальные люди. Օրիգինալը այն կլինի աղջիկ ջան, որ դուք մնաք այստեղ եւ հարազատների շրջապատում նոր տարին անցկացես։ Okay։ Վաճական, ինչի՞ց չես պաշտպանում, մի բան ասա վաճական։ Ինչ ասեմ, այն կնեք, սուս մնա թողես անտեղ երշիկը կտրեն։ Ой, господи, Всевышний, почему դու ինձ միշտ հակառակ ես գնում։ Ինչ ես ուզում ինձանից, սատենիկ, ինչ ես ուզում ինձանից։ Ախր քեզ ինչ, ով որտեղ է ուզում դիմավորի նոր տարին, ինչի խառնվեցին, ինչի զանգեցին, ինչի խառնեցին այդ մարդկանց իրար։ Положи топор на весі։ Շատ ճիշտ արեցի վաճական, շատ ճիշտ արեցի, որովհետև մենք պարտավոր ենք իմանալ, թե ինչ է կատարվում նրանց տանը, որովհետև մեր աղջիկը պատրաստում է այդ տուն, если я не ошибаюсь, հարս գնալ։ Ստոպ, մամա, վերջացրու։ Արդեն ոչ մեկ ոչ միտեղ չի գնում, դու հասար քո նպատակին, ավելով ասա, էլ ինչա պետք անել, ես անեմ գնում եմ։ Ուշ։ Մամի, ես քեզ արդեն ասել եմ, ես գնում եմ կնյազի հետ իրանց տոնածառը զարդարեմ։ Должно, да ничего, այս ամեն ինչը տեղավորում ես, ինչպես հարկն է, ничего, արա, ինձ համար սովորիր քեզ համար, ապատոն, այնքան ես դեռ չարչարվելու, լադնը ես գնամ, մազերս կարգանում եմ։ Յա, անթարան, ես մորդել եք արբեին։ Չէ, փալակ, ոչ ես ծնդել փալակ, ինչի պետք է մորդեին կարբին։ Դե որ ինձ խաբար տվեց էլի, որ դուք ուզում եք նոր տարի ստեղ չանցկացնեք։ Չէ, փալակ, չենք մորդել, չնայած արժեր դրա համար արբին մի լավ թոթակել։ Հա, արժեր, Կարսևանը տունն է գամ մի հատ նարդի խաղանք, անթարամ ջան։ Այ մարդո չես գժվել, բա իմանար դու ժամանակ, հա։ Մենք այդքան խառնված, չենք իմանում ոնց անենք, որ մինչև 12 ամեն ինչը հասցնենք, դու եկել ես հնարդի խաղանք։ Երկրորդ էլ Գարսևանը գնացել է առևտուր անելու, տանը չի։ Մեզ որ գնա, իրիկունը կգաս։ Լավ, իրիկունը կամ։ Ես ինչ արա։ Ես հաստատ վերևի հեմ պուզատին ակերից կծեր վերևի տուն վերևից։ Ես սարքանին այք դենեզել ես ինչ լավ տոն։ Ոնց որ ասում եմ փայլակ ջան նոր տարին շնորհավ։ Ես ինչ է։ Յա, շնորհավոր նոր տարիդ փայլակ ջա։ Աբուլիկ։ Այլակ։ Հոր գործերը լավացել է երևի, ինձ էլ են նվեր արդեն բերում։ Տնանք էլ։ Ոայ, հանդասիրակ լագոտ։ Ես ինչ արեց, արա աշկերս կործրեց։ Ես քո հերն եմ անից, աբուլիկ։ Ես քո հերն եմ անից է։ Ես քո գլխին էլ են ծոյի խաղամ, հանդաստիրակ լագոտ, սաղ կյանքում չմոռանաս դու։ Խուլա, նտես ինչ արեց։ Քիչ ես իշտ։ Արի, բաց դուրը բաց, արի դուրը բաց։
ապրես կնյալ ջան, ապրես։ Դե դադարգի դրանք։ Վերջը հասար կոնա պատակին։ Էչա։ Նայք բերամած ծով։ Մարտավարի կա հանգստանանք։ Թե արա նոր տարի, որ սավորը գրուշիկի տուն եմ անում։ Ո՞տ քայտա։ Սա խարամեցիր։ Լավ արեցի։ Մարդ նոր տարին պետքա տանը ան եղավ։ Ոչ թե օտարության մեջ։ Ասուս մնա, հա։ Այդ օգնի, ես կամի, օգնի հելնենք։ Բա չեմ կարող կնյալ ջան, մեջքը ցավում է, չէ։ Մեջքը ցավում է, չեմ կարող, չէ, օգնեմ։ Բա։ Որ չես կարող, քո կարծիքով այսքան վեշես ոնց եմ անելու վերև։ Դե կամաս հանես էլի, ինչ ա եղել։ Հա, կռի վերանում նոր տարին տուն անենք, դե հանի։ Այդ հա դու բութ ես, ասում եմ գլուխը ցավում է, մեջքը ցավում է, ոտքը ցավում է, չեմ կարող, չէ։ Բայց կնյալ մե հատ խելոք միտք եկավ ուղեղիս։ Ես բարձրանամ վերև, բարանը նետեմ ներքև, դուք սրանք կապում ես, ես հանում եմ վերև։ Հազիվ ես սրանք մեջ մի հատ խելոք բան ասիր։ Դե գնա ես մի հատ ծխեմ։ Ծխելը վտանգավոր առողջության է, այդպես գրված է։ Գնա գործիդ, հա։ Մե հատ ծանր բան կապեմ, որ հարևանների լվացքի վրա չընկնի։ Քույրիկս, մե հատ, ասում ես ինչ եմ ասում, մե հատ ծանր բան որ կապեմ ես պարանից, տետեմ ներքև։ Ան չես տեսնում զբաղված եմ, իմ հետ գործ չունես։ Զիտա ջան, աղջիկ ջան, մե հատ ծանր բան որ կապեմ ես պարանից, տետեմ ներքև։ Ար, սրանից հարմար բան չկա, ծանր։ Լավ։ Կարա հələ տունն ես, քեզ եմ սպասում։ Կնյաս, նետում եմ, բրնի։ Կարալը սպասի, կծի։ Է շուտ արա, վայ։ Աղ, վայ մամա յան, ես ով էր։ Ես է ով էր, այ լակոտ։ Քարեմ դայել մեջը։ Հեր։ Ասմա հեր, նոր ուղիղ իշնի։ Արա հուդու աննորմալ չես արա, ես կապեզի։ Դու դուրի տակ եկե կանգնել ես ինձ ես բան ասում, այ լակոտ։ Ինչ ածրա լծը։ Գտը ծրած։ Քեչ լսրու, քեչ լսրու, այդքան չեմ կարող բարձրացնել։ Լսրում ես, յուդ արեցի։ Խելոք եմ, խելոք։ Արբի, հլը սպասի տեսնեմ լավ խնդորես առը թե չէ։ Հլը տեսնեմ։ Պես ինչ լավ խնձոր ակվիրիկ ջան։ Բալնա չէ։ Ինչա։ Ես ինչ խնդոր եք արել Արբի։ Ինչա։ Ես խնդոր առնելու բանա, սեղանին դնելու բանա, սա նոր տարվա սեղանին դնելու խնդոր ասա։ Շատ համով է, ես կերել եմ, դու եմ կերտես։ Կաղա համովա, կաղա կաղցրա, բայց վիտ չունի, չէ։ Նեչ, մազես մի տեղ չուատքի։ Այ քույրիկ ջան, ամբողջ չկան մեր։ Արելի դու երա։ Կնյա ջան, պատահական եղավ ես չէի ուզում։ Մե հատ դրանք հավաքի լսրու դույլ է։ Ներրե չունեմ, բերացիք բերը։ Ես քերին եմ եղել, կնյա։
Քյորելա, քյորեսելը դեմդ նայի։ Արա դուր ես մտնում այդ քյալ չես տենում ճամփենիմնա։ Չես իգորչի։ Հոպ, արա, հոպ։ Ոչ խոր։ Գերջան, ուշադրություն մի դարձրեք։ Հանգիստ վարեք մեքենան, իզուր տեղը մի բորբոքվեք։ Դու ոչ չներվանանամ, այդ ցավը տանեմ։ Մարդիկ այսօրով իրաց տունը նստած նոր տարի են դիմավորում, սեղան են գցում, ուտում, խմում են։ Ես էլ առավոտից նստած ես ավտոյի ռուլին ես քաղաքի պռոպկեքի մեջ ախպեր, դավադի տեղը արդեն, արա։ Շիլնում էլի ոչ քշել գիտեն, ոչ նայում են ինչա, ինչ չի այ ախպեր, սվետաֆորը կնը չարա, չեր ավելի։ Ինչ արած, դա էլ ձեր աշխատանքն է։ Այ օրինակ ես նոր տարին ուզում էի անցկացնել ծովափում, բայց հիմա ստիպված վերջի օրով առևտուր եմ անում։ Ոչ նորը։ Գերջան, խնդրում եմ ձեր արևելյան մուղան մանջատեք, հա գլուխս ահավոր ցավում է։ Չեմ անջատում։ Իմ ավտոն չի, ինչ երաժշտություն ուզեմ տալասեմ, տունը չի գալի աղբեր ջան, ադաշի հետ փագի, կամ էլ չեմ մաշնիցի չի որտով գնալ եմ օրը։ Այդ ցավը տանեմ, միշտ եմ այսօրով ուր գնամ։ Եթե չեք անջատում, գոնե կամացացեք ու ինքներդ լսեք այդ երաժշտությունը։ Ինչ եք անում։ Իջել եմ մաշնից, արա։ Ինչի մաշնից ասում եմ, շատ դարը։ Ես կբողոքեմ։ Դու գնամ ուզում ես բողոքի, ես քու։ Արես ապրել։ Հիվանդ է, աննորմալ, իսկական հոգեկան հիվանդ։ Ես զարմանում եմ, թե ինչպես են նման մարդկանց վարորդական իրավունք տալի։ Ամբողջ տոպրակը պատրեց։ Լույս լագոդեն չլավ, ինչի ուշացավ այ մարդ։ Սորանք ստեղոր ինչու ցուրտ է։ Աբուլիկ։ Արել Աբուլիկ ջան, անի բան եմ ասում։ Այ նստի ստեղ Աբուլիկ ջան։ Պայլակ, ստացար նվերս։ Ինչ նվեր, Աբուլիկ ջան։ Հա? Ռանդեմն էի թողել, իսկականից չես ստացել։ Չէ, Աբուլիկ ջան, որ ստացածել էի, կասեի ստացել եմ, ու չէի խափի։ Ես քո նվերը չեմ ստացել, Աբուլիկ ջան, բայց քո համար մի լավ նվեր եմ բերել, համատիրության կողմից։ Մեր շենքի երեխեքին սենց նվերներ ենք տալիս, Աբուլիկ ջան։ Էս ինչ նվեր է։ Վայ, բաց արա տես մեջը ինչ է։ Լավ, Աբուլիկ ջան, չես ուզում կտանեմ շենքի ուրիշ երեխեքի կտամ։ Գումար եմ բերել, այ բալա ջան։ Լավ, ուզում եմ։ Հա, լավ նվեր, Աբուլիկ ջան։ Աբուլիկ, այդ ինչ ես անում։ Արև բարև։ Հա, Պայլակ ինձի նվեր ա տվել։ Նվեր։ Հա։ Էն էլ Պայլակը, ինչ որ չեմ հավատում։ Ասում է համատիրությունն ա թաղի երեխեքի համար նվեր պատրաստես էլի։ Հաստա։ Դերենկոմ գրա բացեմ այդ նվերը։ Չէ, համո ջան, մեջը փխրուն բանա կարող այս ցրտին չդիմանա փչանա էլի։ Տանեմ տուն ես կբացեմ կբերեմ համո ջան։ Չէ, ախպեր, ես կբացեմ ինչ պետք լինի որ։ Ոչինչ փչանալ եղած մի բան չի։ Դու ձեր տված նվերը ինչ պետք լինի։ Համո ջան։ Ох, բրոշկը, չու։ Պայլակ ես քույնչն եմ ասել։ Հա, պապ, ես Պայլակը նվերը ստացել եմ որ ժողովրդում։ Սաթենիկ, ինչ ես մտածում։ Լսի, վերկաց, գնանք հագնվենք, որ չուշանանք։ Մինչև ժամը 11-ը պետք է լինենք խնամինների տանը, որ նոր տարուց առաջ հասցնենք մի երկու բաժակ խմենք։ Господи, լավինի բաչագան, կոշկու մի կմիայն խմելն է։ Ես չեմ ասում դու ուրիշ մտածմունք չունես։ Ախր ինչի մասին մտածեմ։ Սաթենիկ, ես այսօր պետք է միայն նոր տարին դիմավորեմ։ Շատ իզուր։
А я все время думаю, ես անդադ մտածում թե ինչ օրիգինալ, էքսկլյուզիվ բան մտածեմ, որպեսզի զարմացնենք խնամիներին։ Էլի դու սկսեցիր քո այդ էքսցենտրիկ արարքները։ Ամեն ինչում ուզում ես բոլորից տարբերվել։ Да, я же такая. Դու ինձ գիտես, ես չեմ կարող բոլորի նման լինել։ Շիկ, բլեսկ, ատպատ լիմուզին։ Լիմուզինի չի համար սաթենիկ։ Դու պատկերացնում ես, որպեսզի մենք լիմուզինով այնել սպիտակ գնում ենք խնամիների տուն նոր տարին նշելուն նա մեզ տեսնում է և ինչ են ինում Ստոպ! Սաթենիկ, լավ ես մտածել։ Իսկ դու գիտես, թե ինչքան փող կարժենա այդ լիմուզինը։ Летать так летать. Гулять так гулять. Стрелять так стрелять. А утки? Я им помашу рукой. Чаки! Гулять. Ой, так. Ալո, համեմ ջան։ Ой, Муси-Пуси, иди ка ну, Карина-ջան։ Что? Ой, то на царник зартару, мой радость ты моя, да. Слушай, մենք անակնկալում ենք, что, сюрприз у нас։ Մենք որոշել ենք ես ու Հայրիկ, որոշել ենք սպիտակ լիմուզինով գանք կնյազեն стол նոր տարի շնորհավորենք, по секрету всему свету։ Ой, стоп, что я говорю, да. Դե, համամ ջան, հետաքրքիր է, բայց դե հարսանիքս չի, որ սպիտակ լիմուզինով եք ուզում գալ։ Դե, ինչ ասեմ, մամ ջան, ձեր գործն է, ոնց կուզեք։ Хорошо, окей. Мозг, блеск, мечта моей жизни. Ой, Господи. Մեդի չէ ասում մամա։ Առանձնապես ոչ մի բան, պարզապես որոշել են սպիտակ լիմուզինով գալ ձեր տուն։ Մալադեց զոկանչ, մալադեց։ Վայ ես ձերերը տեսի։ Ինչ է։ Ձեր գործին նայեք։ Ալո, հա Զիտա ջան։ Հա Բալիկ ջան։ Այս կնյազի նշանատի ծնողները որոշել են սպիտակ լիմուզինով գան։ Բա դու ինչ ես մտածել, հա? Ինչ? Լիմուզինով? Այ հողեմ ես դրան չտես գլուխը։ Ուզում են կերսարի դու կիսուրիդ ապացուցել, որ իրանք աղամարտիկ են, հա? Լավ, Բալիկ ջան, չմտածես, ես էլ լիմուզինով կգամ։ Հա, դրա Բալիկ ջան, պակա։ Եղամարտ։ Այմար դες ինչ ես անում։ Ինչա։ Տոնակ հանդություն ա։ Բա կալբասը տենց հաստ են կդրում։ Ոտ հուշմանիտ կալբասը չի որ տենց ես կդրում։ Անտարամ, լարի։ Ինչ է եղել։ Դողորը դες կալբասը աղբերետ ոնց է կտրտում, իրա գլխի հասնությամբ է կտրտում։ Այ քո խիղճը կտրվի արբի։ Բայց երշիկը կարելի է դնել նոր տարվա սեղանին, հա։ Էդ ինչ ես արել։ Գրայքոմ թող փալակը կտրատի։ Կկտրատես փալակը։ Հո, բաշկել չեմ արի, հակարամ ջան։ Գրայյան։ Այմար գրայյան ասի։ Շատ պետք սա։ Գրայյան կալբասը տես չեն կդրում։ Կալբասը բարակ։ Մե հապետը։ Թողել է։ Լիպո ջան, ուզում եմ քեզի օգնեմ։ Մե հատ Որպես ընձի պետք չի օգնես, էլի մի խանգար գնաք ու գործի։ Այդ տղայսի հո բժշկություն չի, ես լավ գիտեմ, չէ՞, մե հատ։ Այ քեզի բան գնա էլի ամրսից։ Հազար եմ ասել այդ օջարով մի լվա թե բալարի։ Ես կոկոս դա կա։
Յանի մի չեն գնում այս թերթերը։ Քեզ հետաքրքրող այստեղ ոչ մի բան չկա։ Մի հատ տեսնեմ։ Ինչ ես անում դու այստեղ։ Մի հատ տեսնեմ ինչ կա։ Արբին, ինձ խանգարելու փոխարեն գնա հադրոկու գործով զբաղվի։ Ոտքի հետակ մի գիր։ Ես, թերթեր ճղեցի, դրեստեր։ Ինքում մարդազովի։ Կնյայզս ձմեր պապունորեն կաղ։ Աղջի ջան, դուր ես կաղաթը դնե։ Լավն է մեր տոնածառը։ Շատ լավն է, շատ սիրուն է, դուր։ Մենք կդնենք։ Կաղաթները միշտ ես եմ դնում այդ տղա։ Սպասի։ Զգույշ։ Հլա։ Այ ինչ է, Ասպորտ ասա։ Արբյանին ձոքվի շտարա։ Հոնացարը դա մեկ։ Ուրես ինչ է։ Շատ սիրուն սեղան եղավ։ Վերջապես հասցրեցինք։ Սեղան ոչի, արվեստի գործ է։ Քերը ջան, լավ սեղան։ Հետո չես ուտում։ Ուշադրություն մի դարձրա, քերը ջան, ձեռի հետ։ Դե հիմա կարող են գնալ, մեզ կարգի բերել։ Մեր խնամիները հեսա որ այ կգան։ Կարինե ջան, դու էլ փոխվի։ Մե հատ։ Փալակ։ Աջան։ Դու ես սպասում, ինչի՞ չես գնում հագնվես։ Գնա գոնե մի հատ փող կապկապի արի։ Էջա Անդարան ջան, փոխկապը ինչ չիս ասում։ Ես հակած պատրաստ եմ, այնպես որ անխայում եմ Անդարան։ Ահա, գնա հակի վայ։ Գնա հակի արի, մենք քեզ կսպասենք առանց քեզ սեղան չեք նստի։ Լավ, բայց առանցին սեղան չնստեք, հա։ Չէ, գնա, հայլա։ Նոր տարին գալու եմ քո տանը շնորհավորել։ Անպայման պետք է գամ։ Քերը չստեք շնորհավորել կպրծի գենա, էլի։ Չէ, մի րոպե, ամեն ինչ իդեր երթին, Փայլակ ջան, դու գնա պատրաստվի, գալու ենք քո նոր տարին էլ շնորհավորենք։ Մենք քեզ կզգուշացնենք երբ են գալու։ Լավ, հիմա շունի որ գաք, հեչ հիմա շունի։ Գնա։ Հա, բասեմ մի հատ։ Քուրիկ ջան, դու չես փոխում։ Մի հատ։ Մար սպասի հյուրերը կան։ Հա, մինչև հյուրերը գալ, ասի չէ։ Չարազ ուտում ես գասեմ։ Սեղանից ենքում գնա։ Լավ է։ Կգաք մեզ դու, բայց չեք գա իշտահների կացախ։ Էսա։ Վիճելիրու լավ կսարի, կերամլը ոնց է կանում տուն։ Այ մար ժամը 11 եղավ, իսկ մեր հյուրերը դեռ չկան։ Կարզևան ջան, ես առաջարկում եմ, մինչև հյուրերի գալը մենք նստենք սկսենք բանդերից, էլի, կամաց։ Իե, ոչ մի դեպքում։ Ես թույլ չեմ տա, որ սեղանը տեսքից գցեք։ Թող խնամիները գան տեսնեն, հետո ինչ ուզում եք արեք։ Ալո։ Ալո։ Զիտա ջան։ Հա, մամ ջան։ Գալիս եմ։ Դիմավորեք։ Լիբո մաման էր, ասում է իջեք ինձ դիմավորեք։ Յո։ Իջեք դիմավորեք։ Դեսպանա ինչա, թող հարցանա էլի։ Չէ, լավ լիպարի, իջեք, դա կուլտուրա է։ Այո։ Կարինочка, да, это мамочка. Вот, մենք արդեն հասնում ենք։
Что? Как это что? Ичек մեզ դիմավորեք ինձ ու պապային, պապունիկին, хорошо, ջանը մայա, да-да։ Պատկերացնում ես, որ տեսնել տրոկ։ Կնյազ, մաման էր։ Ինքն էլ ասեց, որ իջնենք իրան դիմավորենք։ Շասկաց այս ձեն-ձենի է, տավե։ Թող էլի բա։ Կնյազ։ Գնամ դիմավորեմ։ Գնա կնյազ։ Հացի։ Կանչես գնա։ Ինչ չի կանչել, դու գնա։ Դեռ շտաց եղան։ Չարազի չուտաս։ Sind Sie diese Stadt? Հələ մի սրանց նայի, հələ մի թիթիզներին նայի, զույգ լիմոզինով են եկել, որ մեր աչքը զարմացնեն։ Անթարամ ջան, խնամիները հատուկ են անում, որ դու տրակվես։ Թող իրանք տրակվեն, որ չտես գյորմամիշ են։ Այն մարդ, հերեք մարդքան չարախոսում, մարդիկ ի տարբերություն ձեզի տոնական տրամադրություն ունեն։ Լսե արբի, Ինչա։ չփորձես հանկարծ սաթենիկի հետ, ավել պակաս բաներ անել, հասկացար։ Հիմա նրա ամուսինը ստեղա, խայտարակ չլինենք։ Ամուսինը հետը գալիս, հա։ Ես հողաբուշ եմ ամուսնու մոտ այդ տեսականներ անեմ։ Դուրնա, եկեք, դուրնա։ Հա, դուրնա։ Եկեք։ Անգակին այստեղ կանգի, գալ մեջտեղ գնան դեղելի, անշնով, մատեստով։ Հայասկով, անթարամ ջան, դեպի դուրը, կարսո լուրջ կպայեք, ես անայ մայա։ Եկա։ Ռոզա ջան, ես սեղանը ձեզ փեշ կաշ, Ռոզա ջան, խնայք թե բարեք։ Ռոզա ջան, դու ես կպահեմ։ Ռոզա ջան, ես սեղանը քեզ փեշ կաշ, ցած անեմ։ Արլա խնամիներ։ Եկեք, ես անցիկ ասեվա, անցի մի քաշ կայ մարդ արխայ։ Բոլորի բաժակները լծված են։ Հա, բավ ջան, հա։ Այո։ Հարազատներս, դուք չեք պատկերացնի, թե ես որքան ուրախ եմ, որ այս նոր տարվա գալուստը մենք պետք է նշենք մեր մտերիմ հարազատներով, բարեկամներով, խնամիներով։ Դարսում ա, էդ իսկ մորացա, բա հարևանները։ Իհարկե նաև հարևաններով։ Բոլորիդ համար գաղտնիք չէ, որ մենք նոր տարին պետք է անցկացնեինք ծովափում։ Բայց ծանրուտ հետևանելով մենք որոշեցինք մտերիմների շրջապատում անցկացնել այս սուրբ ծնունդը։ Վախեցակ չէ, որ հանրապետությունով մեկ խայտարակ եք լինելու, դրա համար էլ որոշեցիք այս ընտանեկան շրջապատում անցկացնել մարտավարի նոր տարին։ Այդպես չէ Գարսևան խնամի, հա? Վախեցակ հա մի քիչ ավել փող ծախսեք, եթե չունեք, ասեք ես կտայի այդ փողը։ Էդ ինչեր ես խոսում Ռոզ, խելքդ թրծրել ես։ Չէ անթարամ, ես խելքս չեմ թրծրել, ես ճշմարտությունն եմ ասում, եթե ես չլինեի, դուք վաղուց փախել էիք հանրապետությունից, կծիպներ։ Այդպես չի Սաթենիկ ջան։ В общем-то, в принципе, в общем, я не знаю. Լսի Ռոզ, էլի քալիքները խառնես, հա?
Եթե բարեհաճել ես ներկա գտնվել մեր տանը, բարի եղի ձենդ կտրի ու հագիստ նստի տեղդ։ Ես այսօր կռիվանելու հավես ու տրամադրություն չունեմ։ Անդարամը ճիշտ է ասում։ Պետք չէ այսօր վիճաբանել։ Ավելի լավ է եկեք բաժակ բարձրացնենք։ Ճանապարհ դնենք հին տարին ու դիմավորենք նոր տարին։ Да, с наступающим. Вот именно. Вот с наступающим, дорогие мои. Ура! Ալեքսա, շնորհավոր։ Карина, Кариночка, с наступающим, князик. Да. Կնյազ, ես քո այասն աստա։ Ես, չէ, փալակ ջան, ամը չի պայքել։ Կնյազ, լագոդություն մի արա, նոր տարի է, ես անգամ քեզ ներում եմ։ Ես, չէ, փալակ ջան։ Դուք ես անդրեիկ, ձեզ ասեմ, որ շատ օրիգինալ էր մտածված այդ լիմուզինի պատմությունը։ Да, конечно, я тоже так думаю, что это было очень оригинально, если ինչ-որ մեկը իմ այս իդեան չգողանար։ Ներողություն, Սաթենիկ, այդ ինչ-որ մեկը կարող է իմ մասին ես ասում։ Վայ, ո՞նց գլխի ընկար, իհարկե, հենց քո մասին է խոսքը։ Շատ ավելի հետաքրքիր կլիներ, որ դու իմ Սաթենիկ, Վասիլա, ես հենց սկզբից քեզ չեմ սիրել։ Հիմի լավ կլինի, որ պատմեմ, թե ոնց ես միշտ զանգել ու բան բասել Անդարամի ընտանիքից։ Как страшно, как страшно. Իսկ շատ լավ կլինի, որ ես հենց հիմա ասեմ, թե ինչեր ես բան բասել նրա։ Ես, այո, հենց դու։ Վերջասեք տիկնայք, վերջասեք։ Դուք մոռանում եք, որ նոր տարի է։ Տիկին Սաթենիկ, քանի որ վիճաբանությունը դուք սկսեցիք, հիմա բոլորիս տրամադրությունը պետք է բացեք։ Մի հատ երգ երգեք։ Ладно, ради Ванчагана. Цыть. Хорошо. Нет, это нет, что ли? Да, вот. В лесу родилась елочка, в лесу она росла. Зимой и летом стройная, зеленая. Браво! Пис! Տեսա, Ռոզի ինչ խնամի ունեմ։ Տեսա ոնց է երգում։ Դու կարաս երգես։ Ինչի չեմ կարա, որ խնամի ջան, երգեմ։ Թափից թուպեն կացխաղող են կաղում։ Թափից թուպեն կացխաղող են կաղում։ Կոլխոսնի կտեղա մեր այգին արի։ Կոլխոսնի կտեղա մեր այգին արի։ Մեր այգին արի։ Արի։ Деревня, что я сказала? Կարսևա, ես բուդը ձևի համար եք դրել այ մարդ, չենք կտրելու ես բուդը, հա? Չով ասում, որ ձևի համար է, փայլակ, պիտի կտրենք։ Արբի, Ինչա։ կտրատի պուդ է։ Կտրի։ Ты что? Я бы села, но я в диете. Что ты не Կատակ եմ անում, կատակ եմ անում։ Կատակ անել գիտեմ, չէ՞։ села, да? Ой, плакать! Բոլորի բաժանի։ Հիմա բոլորի բաժանում են։ Давайте, երգեք, да. Քանի որ արդեն մոտենում է բա, եկեք բաժակ բարձրացնենք։ Ուդ եմ կապում, այմ ամենսը քեզ է աղջիկ։ Ոչինչ դու կտրատիկ։ Եկեք այս բաժակով ճանապարհենք հին նոր տարին, այսինքն շան տարին, եւ դիմավորենք նոր տարին, այսինքն խոզի տարին։ Ուրա! Բացեք բաժակները։ Շարավանորանի։ Կնյազիկ,
երկրորդ անգամ։ Նա երրորդ անգամ չանես, փեչերիցի չնեղանաս։ Արա, լավ է, կնես, մի չնեցած է։ Ես չի, շկամ մարդես։ Ես չի։ Լագոնություններ էլի։ Ես ուր բար։ Ոնց որ դու, հա? Երևի հարևաններից մեկն է։ Happy New Year! Լավ, հարազատներս հանգստացեք, արդեն ժամը 12-ն է, խնդրում եմ բոլորը գրավեք ձեր տեղերը։ Հաշտությունը բոլորիս կայացավ Դարսևան ջան միշտապի արջևում կա նոր տարի, նոր տարի, նոր տարի, նոր տարի Դարսևան ջան միշտապի արջևում կա նոր տարի, նոր տարի, նոր տարի, նոր տարի Իհարկե տոնը շնորհավոր Հիսուր մայրիկ Մենք գիտենք որ դու ունես ակնկալիք Տողոր տարին այս գալիք Վարքևի քեզ նոր բալիք Նոր բալիք, նոր բալիք, նոր բալիք Տողոր տարին այս գալիք Վարքևի ձեզ նոր բալիք Նոր բալիք, նոր բալիք, նոր բալիք Շատ գծի որ դուրս եկան իմ խնամիկ Էս սեղանչին նիսկ ասեի սեղանիկ Խոսքը մերն է կես տուն չի Թող տար դերը ամաչի Ամաչի, ամաչի, ամաչի Խոսքը մերն է կես տուն չի Թող տան դերը ամաչի Как вам не стыдно, господи Значит, муси-пуси и мой болотик Невозможно завернуть жизнь лавашик Отчего душа поет, дело бросится в полет Новый год, Новый год, Новый год Отчего душа поет, дело бросится в полет Новый год, Новый год, Новый год Մեսիրուն ես, մեսիրուն շատ անուժիկ Այդ բալում ես ու շողում իմ պուպուշիկ Մումուշիկ ես պուպուշիկ, նունուշիկ ես մուշպուշիկ Սատենիկ, սատենիկ, տոնացար Մուշմուշիկ ես բումբուշիկ, մուշմուշիկ ես մուշմուշիկ Տոնացար, տոնացար, ամանոր Նոր տարի, շուտ տարի Ամեն ինչ դասկացվի նորովին Նոր օքսեր, նոր պարտքեր, նոր ծախսեր Պրոբլեմներ, հարսանիք, հարսանիք, հարսանիք Муси-пуси, князи Ну Хорошо Стоп Հարսանիք, հարսանիք, խորոված Արսանիկ, խորոված, վատ չի Քանի ես կամ, հելիշ նոր տարի Լավ թող, էսօրը լսեն ծանցնի Սրանք լտակ են, չեն ջոգի Stop Մոդուլացիա Եկեք գնանք, լավ քեֆ անենք մեր պապերի սարերում, լավ է։ Արբի,